Վաճ, բայց կուկուրուզի փակվել է հիմա հաստատ, հա? 100% է, կուկուրուզը փակում ենք։ Ես հասկացել եմ, որ սխալ բաներ եմ արել, ախպեր ջան, ու ես օբշի փոխվել եմ։ Դու բոմժ ես։ Իսկ ես թափառական շուն։ Մենք իրար հետ ենք ապրել սերս։ Չես հասկացել, որ Վաճը ընդհանրապես ուղեղ չունի, չի ճոգում։ Լավ, տվիր քեզ անցարը։ Այ հիմա ամեն ինչը ես ճոգում եմ, այդ տափուկ գար։ Ես գիտես ինչ кайֆեր են, որ էլիտա շենք է սարքում առանց արմատուրա։ Բրվնա։ Օ՜։ Instagram-ի սեջը սարքում եմ արևիկ մեյքափ արտիստ, որ շատ խնդրեմ էջս կտարածեք։ Ահա, կտարածեմ, կարո՞ղ ջան։ Ահա։ Ինչ ես խոսում։ Սիրավել ես։ Կգնա Շուշան Երիցյանից կհարցնես ինչ աղել։ Ես եկել եմ մեքենայից հետևից, բանալիները դու։ Ոնց։ Դու բանալիները։ Բայց բեյբ։ Ոյ կորասաղրես լակայը, որը սա հայտարակը մելնելու է տաղջկա մոտ։ Լակեն չի տեն, աղը օգնում է։ Բարև ձեզ։ Ամը ոչքերես։ Ասի չէ չի տեն, աղբեր։ Ես դռները խիփագիր։ Բաց։ Գիտեք մեզ մի սպրծում կա։ Բարը Սոշա։ Հանցած։ Բարը, նատումիցը։ Կուկուրուզ, ուրբաթորը, Armenia TV-ի եթերում։